illegal is a Iran yes. Uzunum aslem asumem bir kasım bolor mer biznesin koşor nerkat üstüne primo kırımın patasını tutsun. Ay sonra Irak içer gizinde. Bolor neran intelligensyal kağıtsat martik ofker çen miyanım inans hoske çen asum inans hoske çen asum İran kırımın patasını tutsun. İran İran yerekhanerin apakan kaskatsanki takendim. Havatatsek ortev Da ինչա ես ցույց գալիս որ շուտ մի փոքր մաս կա էլի ես քերչու կրակ ժողովուրդն է դա ինչ անի ես ու տանն են ինձ հետեցով կգնա ոչ երբ ամն կամ ես բախացնելով որ եղա ժողովուրդը դուրս չգա ես մենք նայեցի քիչ ժամանակ թե ինքը ինչ էր ասում եւ որ ինքներ անում ոնց էր մեղադրում ոնց էր գոռում բայա եւ այլ եւ այլ նկատրի նայեք ես ասեմ ես մարդը միշտ հակառակն ասես անհասկանալի էր ինք Իրան հակառակ մենք պետք է քաջություն ունենանք մենք մեր ճիշտը տանենք առաջ եւ ասենք եւ փորձենք որ այդ մարդը եւ գա այն եզրակացում որ իրականն է դա մեծ պարգևն է այս ժողովրդի համար եւ Իրան համար Պարոն Աբրամյան ելույթներում չհնչեց ՀԱՊԿ-ի հետ կապված ինչ դիրքորոշում ունեք եւ արդյոք հայտարարության մեջտեղ կգտնի որևէ դատապարտող կետ նկատի ունենալով որ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց ՀԱՊԿ-ից դուրս գալու մասին իսկ Բելարուսի հետ ընդհանրապես կարծես թե սառեցնում են դիվանագիտական հարաբերությունները։ Դե ի՞նչ կա։ Ինչ ասես գալիա, որտեղից ասես գալիա դուրս գալ։ Բայց ի՞նչն է ՀԱՊԿ-ի փոխարեն ի՞նչ ասես, ի՞նչ ավելացնում։ Ադրբեջանցը պետք է պաշտպանի մեզ, Թուրքիան։ Իսկ որ կարուստա պաշտպանում։ Եթե դուրս ես գալիս, ինքը հենց այդ հարաբերություն ստեցելով ուրիշների հետ օրինակ, ոչ թե բլաբլայով կամ խոսքով տակ խոսքով, այ ռեալ ստորագրված պայմանագրով ինքը քանդում է բոլոր կարուսները եւ մեր շուտն էլ ասում բա Ռուսաստանը քիչ է մեզ օգնում։ Բա Ռուսաստանը այս վիճակում ինչու պետք է օգնի։ Էսա դիտերը։ Շնորհակալություն։